Հրանտ Միքայլյանը գրում է. Սոչիում եռակող մանդիպումից առաջ ադրբեջանական գրեթե բոլոր կայքերը ողբ են դրել, մատնանշելով ԱՄՆ ռազմածովային ուժերի Բոինգսի 40-ի Բեռնատան ինքնաթիռի վայրէջքը Երևանում։ Նշվում է, որ երկու օր շարունակ ամերիկա-իսպանական ծովային ուժերին պատկանող ռազմական Բոինգսի 40-ի ինքնաթիռը թռիչքներ է կատարում դեպի Երևան։ Շատ ինֆորմացված սրիկա դուրս եկան, հա։ Ասում էի, չէ, ամեն ինչ լավ է լինելու, չուսադրվեք։ Թեմային անդրադարձել է նաև ԱԺ նախկին պատգամավոր Արման Աբովյանը գրելով. «Այսինչ հետաքրքիր շարժը տեղի ունենում Սոչի հանդիպումից առաջ»։ Telegram-ի մենալիկները տեղեկություն են տարածել, որ Երևանում վայրեջքը կատարել ամերիկյան ռազմական մարտաբեռնատար Boeing-ի 40-ը ինքնաթիռը։ Հետաքրքիր է, ով է ապալ-թափալ ժամանել Երևան։ Դասականը կասեր. «Սավպադենիե, не думаю»։ Հիշեցնենք, որ շաբաթներ առաջ ԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ֆակտոր լրատվականի զրույցում ասել էր, որ ԱՄՆ-ի, Հնդկաստանի և Ֆրանսիայի հետ քննարկվում են սպառազինության ձեռքբերման հարցեր։